там метимаки снера петке вахенан падезнер мтнелус. Тун ченк та. Айо эт падезнерум дез асватнерин капаркацнек. Дук чунек на революцион. Հայաստանի ժողովրդից վերցնել այն իշխանությունը, որը պատկանում է ժողովրդին։ Ես 100 անգամ ասել եմ այս մարդկանց։ Գնացեք, նայեք հարյուրավոր ելույթներ։ Գնացեք, տեսեք ոնց է խոսել Էդմոն Մարուկյանը Հովիկ Աբրահամյանի հետ այս ամբիոնից։ Գնացեք, տեսեք ոնց է խոսել Էդմոն Մարուկյանը Սերժ Սարգսյանի հետ այս ամբիոնից։ Եվ գնացեք տեսեք, թե ոնց են նրանք խոսում ժողովրդի լեգիտիմ իշխանություն ունեցող մեծամասնության հետ, ասելով, որ մի քանի վարկյան խոսալու եմ, անդրադառնալու եմ ելույթից, բայց ափսոսում եմ այդ մի քանի վարկյանը։ Բռնությունը մեր իրականության մեջ տեղ չունի, և այդ միջադեպը այլևս երբեք չպետք է կրկնվի, չպետք է կրկնվի։ Մենք երկրում տեղի ունեցել մասշտաբային փոփոխություն, բայց այդ մասշտաբային փոփոխության ընթացքում այդպիսի միջադեպեր չեն եղել բռնության դրսևորում որևէ մեկի նկատմամբ չի եղել, և էլի միակ բռնության դրսևորման հեղինակը մեր քաղաքական թիմից եղել է նույն մարդը, Սասուն Միքայելյանը, պլաստիկե շիշը ուղորդելով դեպի տխրարճակ Լևոն Երանոսյանը։ Եթե Անդրանիկ Քոչարյանը չզինաթափեր Սասուն Միքայելյանին, թերևս այսօր այդ քաղաքական ժառանգությունը նոր դրանով էլ կավարտվել թերևս միջադեպը, բայց ես էլի ուզում եմ ասել, այո, ժողովուրդ, մենք այսօր պարտվեցինք, ես դատապարտում եմ հարգելի պարոն Միքայելյան ձեզ, ես դատապարտում եմ ինձ, ես դատապարտում եմ մեզ, դատապարտում եմ ծառայության, Հայաստանի Հանրապետության ժողովրդին, Արցախի ժողովրդին և այն արժեքներին, որոնք դարձել են 2018 թվականի ոչ բռնի թավշյա ժողովրդական հեղափոխության լոկոմոտիվ, տանող ուժ։ Ըստ էության, ես հարկ չեմ համարում զեկույցի մասին խոսել, և նախորդ օրը իմ պլանավորած ելույթից ընդամենը վերջին նախադասությունը կօգտագործեմ, վերցնելով այն ըստ էության մարտահրավերը, որ այս ամբիոնից նետեց իմ քայլը խմբակցության պատգամավոր Հայկ Կոնջորյանը, խոսելով Հայաստանի քաղաքական դաշտի ֆլորայի և ֆաունայի մասին, բայց ես այլաբանական խոսակցությունը կուզեմ տեղափոխել իրական խոսակցության, և ասել որպես կառավարության գործունեության, չգիտեմ ուղակի արդյունքա դա, թե ոչ ուղակի, մի մասով ուղակի, երկրորդ մասով չգիտեմ ինչպիսի, 2019 թվականի ընթացքում երրորդ հանրապետության պատմության մեջ եղել է նվազագույն ծառահատումը Հայաստանի Հանրապետության տարածքում, այդ թվում և Պավուշի մարզում, և
2019 թվականի մայիսի նարձանագրվել է, բայց դեֆակտո դա տեղի ունեցել 2017 թվականի դեկտեմբերին, Կովկասյան ընձառյուծը 1970 թվականից, հետո առաջին անգամ Երևացել է իմ հայրենի Տավուշի մարզում և իմ պապենական գյուղ Ենոքավանի տարածքում։ Ես սա շատ լավ սիմվոլ եմ համարում և շատ ուրախալի իրադարձություն։ Եվ ուրեմն կեցե ազատությունը, կեցե Հայաստանի Հանրապետությունը, կեցե Արցախի Հանրապետությունը, կեցե ազատագրված Շուշին և կեցենք մենք և մեր երեխաները, որ ապրում ենք և ապրելու ենք ազատ և երջանիկ Հայաստանում, բռնությունից զերծ Հայաստանում։ Շնորհակալություն։ Մի պարս հարց եմ տալիս։ Ես կներեք, որ այսպիսի մանրամասների մեջ եմ մտնում, բայց ստիպված եմ։ Միջադեպը, որը դատապարտելի է, տեղի է ունեցել այնտեղ։ Հարց, իսկ ինչ գործ ունեց ելույթ ունեցողը, այնտեղ կանգնած։ Եվ երբ որ ամբիոնից իջնում էր և մեծ արագությամբ ընթանում էր դեպի պատգամավոր Սասուն Միքայելյան, ինչի համար էր գնում, ինչի համար էր գնում, քաղաքական երխոսություն ծավալելու, կամ որտեղից վստահությունը, եթե նույնիսկ Սասուն Միքայելյանը տեղից վեր էր կացել, որտեղից, եթե նույնիսկ շարժվել էր, որտեղից վստահությունը, որ նա ուղղակի վրդովմունքը իր ձևով արտահայտելով դուրս չէր գալու այս դահլիճից, տեղի ունեցածը այլ կերպ, քան սադրանք, կստմնելի սադրանք, ես չեմ կարող կներեք անվանել մանավանդ այդ տեսագրությունը մի քանի անգամ դիտելուց հետո։ Եվ ես ուզում եմ ուղիղ ասել, բայց դատապարտում եմ նաև այն, որ մենք տրվում ենք սադրանքների, իմ եղբորը, իմ ընկերոջը, ես դատապարտում եմ, որովհետև մենք իրավունք չունենք տրվել սադրանքների, որովհետև այո մեզ անընդհատ ամեն օր ուզում են շեղել մեր արժեքներից։ Ես ամբիոնից էր այդ նույն մարդը ասում, մեզ պադյեզներում ծեծելու եք, նրանք մեզ ուզում